Սեր Սարգսյանը կյանքում այդ զինվորների համար նախատեսված սննդից մի անգամ կերել է։ Բանակը թալանում եք, որ Արցախ պահեք։ Եվ այսպես սկսենք նոր իրադարձություններից։ Արցախի ԱԳՆ-ն տարածել է հայտարարություն, ներկայացնեմ ուշագրավ մի հատված։ Ադրբեջանը ձգտելով թաքցնել, վախեցնելու եւ ահաբեկելու վրա հիմնված սեփական ագրեսիվ քաղաքականությունը, փաստերը նենգափոխելու եւ միջազգային հանրությանը կանխամտածված կերպով ապատեղեկացնելու միջոցով փորձում է սեփական քայլերը եւ գործողությունների շարժառիթները վերագրել հայկական կողմին։ Ոչ թե Երևանը կամ Ստեփանակերտը, այլ հենց Բաքուն է կանոնավոր կերպով հանդես գալիս Հայաստանի եւ Արցախի քաղաքական ենթակառուցվածքների ռազմական օբյեկտների եւ բնակավայրերի ոչնչացման սպառնալիքով։ Հայաստանի մեծամուրի ատոմակայանի, Երևանի եւ Ստեփանակերտի ուղություններով հրթիռային հարվածներ հասցնելու, Արցախ ուղևորվող քաղաքացիական ինքնաթիռները խոցելու վերաբերյալ իր պաշտոնական հայտարարություններով։ Արցախի ԱԳՆ-ի հայտարարության մեջ նաեւ նշվում է. Արցախի հանրապետությունը պատրաստ է ամենավճռական կերպով կանխարգելել խաղաղ բնակչության դեմ ադրբեջանական զինված ուժերի հարձակման ցանկացած փորձ, Գանձակ քաղաքի ռազմական օդանավակայանը եւ ցանկացած այլ ռազմական օբյեկտ, որն ադրբեջանական կողմը կփորձի օգտագործել Արցախի բնակավայրերի վրա հարձակման համար, օրինական թիրախ կդառնա Արցախի հանրապետության պաշտպանության բանակի համար։ Հաջորդը Սևանա լճի հիմնախնդիրների վերաբերյալ մամուլի ասուլիսի ժամանակ շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյանը հայտարարեց, որ Սևանա լճում ապօրինի ձկնորսության դեմ պայքարի ուղղությամբ բարեփոխումներ են սպասվում, որոնք լինելու են ցավոտ։ Հաջորդը Եվրամիության անդամ երկրների առաջնորդները չեն ճանաչում Բելարուսի ընտրությունների արդյունքները։ Այս մասին հայտարարել է Անգելա Մերկելը։ Ըստ Մերկելի քվեարկությունը չի եղել ոչ ազատ, ոչ արդար։ Տեղի են ունեցել զանգվածային խախտումներ։ Մենք քննադատում ենք ժողովրդի դեմ կիրառվող կոշտ բռնությունները։ Բոլոր քաղբանտարկյալները անհապաղ պետք է ազատ արձակվեն։ Անհրաժեշտ է ազգային երկխոսություն, որի մասին պնդում է ընդդիմությունը։ Մենք կանգնած ենք խաղաղ ցուցարարների կողքին, հայտարարել է Մերկելը։ ԵՄ ղեկավար Շարլ Միշելն էլ հայտարարել է, որ պատժամիջոցներ են կիրառվելու զգալի թվով անձանց նկատմամբ, ովքեր պատասխանատու են բռնությունների ու ընտրակեղծարարությունների համար։ Հաջորդը Սերժ Սարգսյանը լրագրողների հետ զրույցում հայտարարեց, որ 2016 թվականի ապրիլյան գործընթացների ժամանակ Ադրբեջանի թռչող սարքերը Ստեփանակերտ չեն հասել։ Ներկայացնենք փաստերի ստուգման հարթակի հրապարակած հոդվածը։ 2016 թվականի ապրիլի 8-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին նախագահ Բակո Սահակյանի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը Twitter-ի իր միկրոբլոգում տեղեկացրել էր, որ ապրիլի 7-ի ուշ երեկոյան Ադրբեջանի անօդաչու թռչող սարք է հայտնվել Ստեփանակերտի տարածքում այն ժամանակ, երբ ԵԱՀԿ համանախագահները հանդիպում էին ունեցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հետ։ Ավելին, թռչող սարքերը Ստեփանակերտի երկնքում տեսանկարահանել էր առաջին ԵՄ-ը։ Պաշտպանության բանակն ավելի ուշ տեղեկացրել էր, որ թռչող սարքը ոչնչացվել է, տրամադրելով լուսանկարներ։ Այսպիսի ուշագրավ փաստարկ։ Հաջորդը Մոսկվայի հարավ-արևմուտքում տեղի ունեցած փոխհրաձգության հետևանքով հայ է սպանվել։ Ծնունդով Ախարքալաքի Կորխ գյուղից կա նաև վիրավոր։ Անցած գիշեր ակադեմիկոս Անոխինի փողոցում բախում է տեղի ունեցել։ Մեքենայի տիրոջ եւ բանվորների բրիգադի միջև։ Տղամարդը մեղադրել է ճանապարհային աշխատողներին նրանում, որ նրանք եզրաքարը դնելիս վնասել են իր մեքենան եւ կրակ է արձակել նրանց ուղղությամբ։ Սիրելի հայրենակիցներ, բուռն զարգացումներ են սպասվում երկրում։ Մենք ընտրել ենք ամենակարևոր տեղեկությունները, որի մասին կարծում ենք պետք է իմանան բոլորը։ Առաջարկում ենք դիտել մինչև վերջ եւ մի մոռացեք, հավանեք այս տեսանյութը, պինդ եղեք։ Կասկած չկա, որ Հայաստանի նախկին իշխանությունը կոռումպացված էր եւ այն գլխացավանք էր թե Ռուսաստանի, թե արտաքին մյուս գործընկերների, ԱՄՆ-ի, Եվրոպայի համար, իսկ առաջին հերթին իհարկե հենց Հայաստանի եւ հայ ժողովրդի համար, բայց խնդիրն այն է, որ Հայաստանն այժմ գտնվում է յուրահատուկ մի հանգրվանում, երբ Հայաստանի ոչ կոռումպացված իշխանությունը թերևս առավել մեծ գլխացավանք է դարձել Ռուսաստանի համար։ Որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ Ռուսաստանը Հայաստանում իշխող նախորդ վարչակազմի գլխավոր հովանավորն էր։ Ռուսաստանն էր անհրաժեշտ պահին օգնում ֆինանսապես, իհարկե դրա դիմաց վերցնելով Հայաստանի ինքնիշխանության մի ինչ-որ տարր։ Ռուսաստանն էր եւ է Հայաստանից արտագաղթածների զգալի մասին աշխատանքով ապահովում, նպաստելով, որ Հայաստանի տնտեսությունը գոնե ինչ-որ չափով շնչի այնտեղից ստացվող տրանսֆերտներով, եւ Հայաստանի նախորդ վարչակազմը մի որևէ բանում Ռուսաստանի դժգոհությունը հարուցեր, ապա հայտնի չէ, թե ասենք օրինակ
սքինհեդները ինչպիսի վերաբերմունք կսկսեին դրսևորել հայերի հանդեպ։ Ռուսաստանն էր եւ է Հայաստանի անվտանգության երաշխավորը, ինչը նշանակում է, որ ռուսները նախորդ վարչակազմին ինչ-որ առումով ազատում էին նաեւ արտաքին ագրեսիայի հետ կապված գլխացավանքից, իսկ գործող իշխանության հանդեպ նման պարտավորություն չունեն։ Բնականաբար դա այլ Ռուսաստանն անցյալում անում էր ոչ թե Հայաստանի իշխանությանը շատ սիրելու, այլ պարզապես այդ միջոցով իշխանությանն իր ազդեցության գոտում ել ավելի խորը թաղելու համար։ Հայաստանի ոչ կոռումպացված ներկայ իշխանությունը բնականաբար առավել մեծ կամ իսկական գլխացավանք է Ռուսաստանի համար։ Հենց այն պատճառով, որ Հայաստանի ոչ կոռումպացված, այսինքն բացառապես օրենքի եւ սահմանադրության շրջանակում ձևավորված եւ գործող իշխանությունը բացառապես օրենքի եւ սահմանադրության շրջանակ է փորձում տեղափոխել նաեւ արտաքին աշխարհի եւ մասնավորապես Ռուսաստանի հետ Հայաստանի ոչ դասական հարաբերությունը։ Դա նշանակում է, որ Հայաստանի ոչ կոռումպացված իշխանությունը պետք է Հայաստանը ուզի թե ոչ դուրս բերի Ռուսաստանից անցյալի լրջագույն կախվածությունից։ Դա ոչ թե թելադրված է հակառուսականությամբ կամ որևէ այլ զգացմունքային տարով, այլ պարզ տրամաբանությամբ։ Անթույլատրելի է, որ որևէ երկիր այդ աստիճան կախվածության մեջ լինի որևէ այլ երկրից։ Իսկ Ռուսաստանի պարագայում առավելևս նկատի ունենալով այն, որ Ռուսաստանը ինչպես երեք, այնպես էլ այսօր մեղմ ասած այնքան էլ սահմանադրության եւ օրենքի վրա հիմնված կառավարմամբ երկիր չէ։ Ռուսաստանում ցայսօր, ինչպես 2 տարի առաջ Հայաստանում, այլախոհությունը հետապնդվում է։ Հեռուստատեսությունը շարունակում է գտնվել իշխանության տոտալ հսկողության տակ։ Իշխանությունը մնում է սերտաճած բիզնեսի հետ։ Միգուցե Հայաստանի եւ Ռուսաստանի մասշտաբներն ու տեխնոլոգիաներն էին այլ։ Միգուցե այդ ամենը Ռուսաստանում շատ ավելի նրբորեն եւ հմտությամբ էր եւ է քողարկվում։ Իսկ Հայաստանում ամեն ինչ արվում էր շատ ավելի կոպիտ ձևով, թեև գուցե խնդիրը ընդամենը աշխարհագրական մասշտաբներն են։ Բայց բոլոր դեպքերում ակնհայտ է, որ Ռուսաստանը շարունակում է գտնվել այն արժեքային տիրույթում, որը նախկինում արմատավորված էր Հայաստանում եւ արտահայտվում էր իշխող համակարգի տեսքով եւ ավանդույթներով։ Հետևաբար սահմանադրական օրինական պետության եւ իրավակարգի դաշտ մտած Հայաստանը անմիջապես առաջացնում է խորթություն Ռուսաստանից։ Այդ դեպքում կամ պետք է Ռուսաստանը փոխվի կամ Հայաստանը տեղափոխվի այնտեղ, որտեղ սահմանադրությունն ու օրենքը գերակա արժեքներ են, որը խորթ է արդի Ռուսաստանին։ Բնական է, որ Հայաստանը չի կարող Ռուսաստանին փոխել։ Հետևաբար մնում է միայն օրենքի գերակայության տիրույթ տեղափոխվելը, այլապես Ռուսաստանը ամեն կերպ փորձելու է Հայաստանի վրա իր ազդեցությունը բանեցնելով թույլ չտալ, որ Հայաստանի հասարակական քաղաքական ներերկրային միջավայրը արժեքային առումով խորթանա Հայաստանի նախկին իշխանության կառավարման ավանդույթներին հարազատ ռուսականից։ Հետևաբար ակնհայտ է, որ Հայաստանում չկոռումպացված իշխանությունն ու Ռուսաստանը լինելու են փոխադարձ գլխացավանքներ, եւ բնական է, որ նրանք կհանգստանան միայն այն դեպքում, եթե ազատվեն իրարից։ Հարցն այն է, թե ով ավելի համարձակ եւ վճռական կլինի այդ հարցում։ Իսկ այդ դեպքում արդեն աշխարհագրական սահմանների տարբերությունը դառնում է խաբուսիկ գործոն, քանի որ առաջնայինը միտքն ու կամքն են։ Նոր գործընթաց 2008-ին 40-ից 50 դատավորներ սպասարկել են սահմանադրական կարգի տապալման գործընթացը։ ԱԺ անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանն ու Հայ ազգային կոնգրեսի իրավական հարցերի պատասխանատու Արմեն Խաչատրյանը պատրաստվում են առաջիկայում գործընթաց սկսել, որի հաջող հանգուցալուծումը կարող է հանգեցնել նոր քրեական գործի, որում կարող են ներգրավված լինել 2008 թվականի մարտյան իրադարձություններից հետո քաղաքական գործերով ակնհայտ ապօրինի դատական ակտեր կայացրած դատավորները։ Արմեն Խաչատրյանն առաջին լրատվականի հետ զրույցում չբացառեց, որ առաջիկայում կարող են դիմել գլխավոր դատախազությանը կամ հատուկ քննչական ծառայությանը քրեական գործ հարուցելու համար։ Հիշեցնենք, որ նախկինում Հայ ազգային կոնգրեսը 40-ից 50 դատավորներից բաղկացած ցուցակ էր կազմել, որոնք սկսած 2008 թվականից ապօրինի դատական ակտեր էին կայացրել։ Այդ ցուցակը իշխանափոխությունից հետո ներկայացվել էր նաև գործող իշխանությանը, սակայն դա որևէ հետևանք չունեցավ, եւ այդ ցուցակում գտնվող շատ դատավորներ առ այսօր պաշտոնավարում են ՀՀ դատական համակարգում։ Ազգային ժողովի պատգամավոր Արման Բաբաջանյանն էլ առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, որ այս պահին ուսումնասիրվում են 2008 թվականի մարտյան դեպքերի հետ կապված քրեական գործերը, մասնավորապես դրանցով կայացված բոլոր դատական ակտերը, միջանկյալ եւ գործ նստեության լուծող եւ կամ բազմաթիվ հիմնավոր փաստեր։
որ այդ դատավորները գտնվելով մեկ կենտրոնից հրահանգվող դատախազության ղեկավար օղակների ազդեցության տակ միասնական դիտավորությամբ կայացրել են Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի շահերը սպասարկող դատական ակտեր։ Այդ ակնհայտ անարդար դատական ակտերը կայացնելն ինքնին առանձին վերցրած ՀՀ քրեական օրենսգրքի 352-րդ հոդվածով արգելված արարքներ են, սակայն դրանք զանգվածային են եղել եւ ունեցել են միասնական դիտավորություն, ուղղված սահմանադրական կարգի տապալման օժանդակությանը։ Դատավորների այդ գործողությունների շարժառիթը կրել է քաղաքական բնույթ։ Այդպիսի շարժառիթ են ունեցել նաեւ նախաքննությունն իրականացրած քննչական խմբի անդամները, որպես վկա հանդես եկած ոստիկանները, քրեական գործերը հսկող դատախազները, հետաքննության մարմինների աշխատակիցները։ Այս պահին աշխատանքի արդյունավետության անհրաժեշտությունից ելնելով սրանից ավելի մանրամասներ չեմ կարող հրապարակել, բայց վստահ եմ, որ առաջիկայում այս հարցով հետաքրքիր զարգացումների ականատես կլինենք, ասաց Բաբաջանյանը։ Արմեն Խաչատրյանն իր հերթին ընդգծեց, որ պետք է հստակ հասկանալ, թե մարտի 1-յան սպանդից հետո ինչ դեր է խաղացել քրեական հետապնդումներ իրականացնելը։ Իհարկե դա առաջին հերթին ընդդիմադիրներին լռեցնելու, նրանց վախեցնելու նպատակ էր հետապնդում, բայց կար մեկ այլ շատ ավելի կարևոր մի նպատակ՝ այդ ժամանակ իշխանությունը զավթած ուժի համար։ Դա իրավապահ համակարգը որպես իրենց սահմանադրական կարգի տապալման գործընթացում աջակցող օղակ օգտագործելու նպատակն է եղել։ Դատավորները, դատախազները, քննիչները առանձնապես որևէ շահագրգռվածություն չեն ունեցել ընդդիմադիրների նկատմամբ հետապնդումներ իրականացնելու հարցում։ Բայց եւ Ռոբերտ Քոչարյանը, հետագայում նաեւ Սերժ Սարգսյանը, ունենալով ազդեցություն դատական եւ իրավապահ համակարգի վրա, օգտագործել են այդ համակարգը եւ այս ամբողջ գործառույթը եղել է սահմանադրական կարգի տապալմանն աջակցություն։ Հետևաբար նրանց արարքին պետք է տրվի իրավական գնահատական, իսկ այդ իրավական գնահատականն իր մեջ ներառում է այն, որ արարքը պետք է որակվի որպես սահմանադրական կարգի տապալմանը աջակցություն, ասաց Խաչատրյանը, հավելելով, որ այս գործը պետք է լինի առանձին քրեական գործ, որը հետագայում պետք է գա ու միանա այն գործին, որը ներկայումս քննվում է Երևանի ընդհանուր իրավասության դատարանում։ Մեր դիտարկմանը ինչու են հիմա սկսում այս գործընթացը, Խաչատրյանը պատասխանեց. այնպես չէ, որ այդ ցուցակի մասին նոր գիտենք կամ այդ մտահղացումը նոր է։ Պարզապես մենք սպասում էինք, որ իշխանությունը այդ նույն գործողությունը կիրականացներ։ Իշխանությունը կդիմեր իրավապահներին, որպեսզի այդ հոդվածով կամ այդ մեղադրանքով գործ հարուցվի։ Հիմա այդ անգործությունը տեսնելով ստիպված մենք պետք է գործողություններ ձեռնարկենք, ներկայացնելով հաղորդում, որ քրեական գործ հարուցվի ու իմ մատնանշած բոլոր հանգամանքներին տրվի քրեա իրավական գնահատական։ Եթե դա չկատարվի, ապա մենք երբևէ մարտի 1-ով ամբողջական պատկեր չենք ունենա։ Մարտի 1-ը միայն այդ 4-5 հոգու կողմից սահմանադրական կարգի տապալումը չէ։ Մենք պնդում ենք, որ մարտի 1-ով ամբողջական բացահայտում ապահովելու համար անհրաժեշտ է, որ քրեա իրավական գնահատական տրվի գործընթացին, սկսած նախագահական ընտրությունները կեղծելուց մինչև վերջին ապօրինի դատական ակտը, կայացված մարտի 1-ով։ Արման Բաբաջանյանի խոսքով այս հարցն ունի նաև բովանդակային քաղաքական բաղադրիչ։ Այն առաջին հերթին վերաբերում է իշխանության բռնազավթմանը։ Եթե մենք համարում ենք, որ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման տարիներին կատարվել է իշխանության համակարգված բռնազավթում, սկսած ընտրակեղծիքների համակարգից մինչև հետընտրական զարգացումներն ապահոված ապօրինի գործողություններ ու դատական ակտեր, ապա պետք է արձանագրենք, որ դրան մասնակցել են իշխանության 3 ճյուղերն էլ՝ գործադիր, օրենսդիր եւ դատական։ Իհարկե, իշխանության բռնազավթման զգալի մասը տեղի է ունեցել գործադիր իշխանության ղեկավարմամբ ու համակարգմամբ։ Սակայն օրենսդիր եւ դատական իշխանությունները ոչ միայն անմասն չեն մնացել դրանից, այլև իրենց գործողություններով կամ անգործությամբ սպասարկել են իշխանության բռնազավթումը։ Եվ դա առավել ակնհայտ ցայտուն կերպով դրսևորվում է հենց մարտի 1-ի գործերով, որոնցով արձակված վճիռների կայացմանը մասնակից են եղել շուրջ 5 տասնյակ դատավորներ։ Առանց հավելյալ մանրամասներ ներկայացնելու կարող եմ նշել միայն, որ ներկայումս սկսված գործընթացը կարող է ապացուցել, որ այդ դատավորները իրենց
ներկայացրած այդ վճիռներով օժանդակել սպասարկել են սահմանադրական կարգի տապալման գործընթացին, ասաց Բաբաջանյանը։ Պատգամավորը հավելեց, որ այս երևույթները միանգամայն այլ տեսք ու ընթացք կստանային, եթե հեղափոխությունից հետո իշխանության եկած ուժը հանդես գար նախորդ 2 տասնամյակներին Հայաստանում տեղի ունեցածի, այդ թվում սահմանադրական կարգի տապալման վերաբերյալ հստակ իրավաքաղաքական գնահատականով։ Սակայն տարբեր օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով իշխանությունը գոնե մինչ այս պահը խուսափում է այդ իրավաքաղաքական գնահատականից, ինչի պատճառով մենք ստիպված ենք դիմել նման հատվածական լուծումների, բայց հատվածական լինելով հանդերձ դրանք չափազանց կարևոր են եւ մեր սկսած գործընթացի ավարտին վստահ եմ ի հայտ են գալու բազմաթիվ ցնցող, սկանդալային բացահայտումներ, որոնք ունենալու են ինչպես քրեա իրավական, այնպես էլ քաղաքական հետևանքներ, եզրափակեց Արման Բաբաջանյանը։